Դերասան Լեռնիկ Հարությունյանն ու կինը Սեդա Հայրիկյանը միասին են արդեն 14 տարի, սակայն միայն նախորդ տարի զույգն իրականացրեց ամուսնության պետական գրանցումը։ Լեռնոն և կինը սակայն տարիներ առաջ հարսանյաց խնդրույթ չեն կազմակերպել։ Ինչպես ինքն է նշել, իր ամուսնության առաջարկը տարբերվող է եղել։ «Կդառնաս իմ կինը» արտահայտության փոխարեն ասել է «Կդառնաս աղջկաս մայրը»։ Զույգն ունի դուստր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։